դրացի։ Չէ, չէ, ես խնդրում եմ, մի անհանգստացրեք ինձ։ Ես Վազգեն Սարգսյանի երազանք Հայաստանն է այս Հայաստանը, ըստ ձեզ, դուք ծանոթ լինելով իր գործերին, նաև լինելով համերկրացի, առնչված մարդ։ Սա իր Ձեր երազածն է։ Իմ երազած Հայաստանը չի։ Իսկ ձեր։ Գնում ենք դեպի իմ երազած Հայաստանը։ Ինչպես, պարտությամբ, զիջումներով, անհասկանալի սահմանագծմամբ։ Հասկանալի է սահմանագծումը։ Հատկապես որ հատվածները, օրինակ, երբ որ օկուպացված են հայկական ինքնիշխան տարածքները։ Բոլորը սահմանագծման հետևանքով լրիվ հետ է գալու։ Պարոն Թևոնյան, մամուլում վարկած էր տարածվել ձեր հրաժարականի հետ կապված, որ դուք Տիգրանաշենի հետ անհամաձայնություն ունեիք հետ կապված։ Տիգրանաշենը որտեղ է հիմա։ Առայժմ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ինչ ես ասում առայժմ։ Որովհետև խոսակցություններ կան, որ սահմանագծումը առնչվելու է նաև այդ հատվածներին։ Լավ, գնացեք, թույլ տվեք, ես հետամ իմ ընկերոջ երեխայի գերեզմանը։